Հաձեռնել ենք գնումների մասին նոր օրենքի պատրաստման գործընթաց եւ օրեր առաջ ֆինանսների նախարարությունը նամակ է ուղարկել բոլոր շահագրգիռ նախարարություններին խնդրելով ներկայացնել իրենց դիտարկումները, այսինքն ինչ առաջարկներ ունեն դրա հետ կապված եւ առաջիկայում մենք լայն խորհրդակցությունների շրջանակ կբացենք ինչպես պետական մարմինների, այնպես էլ հասարակական կազմակերպությունների եւ տնտեսվարողների հետ, որպեսզի նահանշենք այն բոլոր փոփոխությունները, որոնք ուզում ենք իրականացնել նոր օրենքով, ուզում ենք գծել, որ մենք խոսում ենք նոր օրենքի մասին, ոչ թե օրենքում փոփոխություններ կատարելու մասին, որովհետեւ կարծում ենք, որ այն իրականությունը, որում մենք հիմա գտնվում ենք, եւ այն իրականությունը, որում գրվել է այդ օրենքը, արդեն բավականին բանափոխվել եւ ծավալների իմաստով գնումների ծավալների եւ կարծում ենք, որ այստեղ նոր բանանելու կարիք կա, այստեղ ֆունդամենտալ քայլեր ենք իրականացնելու, որի մասին շատ պարբերաբար ձեզ կզեկուցեմ ընթացքի մասին։ Շնորհակալություն։ Իհարկե, ես մի փոքր առաջ անցնելով, որովհետեւ երրորդ հարցով մենք հանրային ծառայությունները կարգավորող զեկուցվող երրորդ հարցով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի թեկնածու առաջադրելու հարց ունենք, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը մի քիչ առաջ անցնելով ասեմ, որ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահի գործունեության նախորդ շրջանի հաշվետվությունը քննարկելիս մենք էլի եկանք հանգեցինք, որ մենք հանրային ծառայությունների ոլորտում էլ գնումների հարցը կարգավորելու խնդիր եւ օրակարգ ունենք, եւ ես ակնկալում եմ, որ այդտեղ այդ ուշադրությունից բաց չթողնենք, եւ ընդհանուր առմամբ մեր խնդիրը տեսեք ինչ է, ինչ առիթով մենք քննարկեցինք երեք այդ հարցը երկու համատեքստում, որ մենք նախ միտում ենք զգում, որ լուրջ կազմակերպությունները կամ այն կազմակերպությունները, որ մենք կուզենայինք, որ կառավարության հետ գործընկեր լինեին, շատ հաճախ խուսափում են գործ ունենալ։ Ինչի՞, որովհետև ասում են, ձեր գնումների ընթացակարգերը նախ ինչպես մեր պետական կառավարման համակարգում շատ բաներ, գնումների ընթացակարգը միշտ չի, որ համապատասխանում է ժամանակակից գործելակարգերին եւ ժամանակակից բիզնես հարաբերություններին։ Այս շատ կարեւոր բան։ Երկրորդն էլ մենք երբեմն քիչ ՕԳԳ ունեցող գործողություններ ենք անում եւ համակարգը լրացուցիչ նաեւ լարում ենք, որովհետև մարդիկ ասում են, լավ է, գանք ձեր գնումներին մասնակցենք, ՊՎԾ-ն գալու է, ԱԱԾ-ն գալու է, ՀԿՑ-ն գալու է, բանը մամուլում գրելու են, ես մեկը ես մեկի հետ հատկատեմ, մեկի մեկ գործ չունենք, գնացեք, մենք մեզ համար թողեք, ինչը մեզ համար պրոբլեմ է, որովհետև դա նշանակում է, մենք էլ ենք տեսնում, որ այն ընկերությունները, որոնք թվում է, թե լավագույն տարբերակն ունեն լավագույն ծառայությունները առաջարկելու, հենց այն գլխից իրանց քաղաքականությունները որթեգնում են, ասում են, եկեք մենք կառավարության հետ գործ չունենանք։ Այս մեկ։ Երկրորդը, իհարկե, կան ուրիշ խնդիրներ, որոնք կառավարության նախորդ նիստում գոնե դպրոցաշինության հատվածով լուծեցինք, շահութաբերության մակարդակը, բայց մյուս կողմից էլ մենք չպետք է տեղ թողենք, որ գնումների համակարգը չարաշահումների տեղ թողի։ Այսինքն, այդ դիլեման հասկանում ենք, չէ՞։ Տեսեք, մենք մի քանի ոլորտներում տեսեք ինչ խնդիր ունենք։ Օրինակ, մեզ համար շատ կարևոր ռազմավարական ոլորտներում մենք մեծ ֆինանսավորումներ ենք դրել, որպեսզի լավ պրոցեսները բան տանք, արյուն տանք, էներգիա տանք այդ ոլորտներին։ Երբ որ այդ փողերը դուրս են եկել բյուջեից, բնականաբար դրանք մեծ գումարներ են եղել, այդ պրոցեսն է սկսել, տարբեր ահազանգեր եւ այլն, որոնց ինչ-որ մի մասը ճիշտ է, ինչ-որ մի մասն էլ այս ճիշտ ահազանգերի լարվածությունից այդ կասկածները բոլորի վրա տարածվում են։ Ես հիմա ասենք վիճակագրություն ունեմ, որ մենք 2019 թվականին, օրինակ, ոլորտը, ինչ-որ մի ոլորտ կրկնապատկել ենք ֆինանսավորման ծավալը, որից հետո եկել են այդ ահազանգերը, որից հետո գնացել են այդ ստուգումները, որից հետո գնացել են քրեական գործեր են հարուցվել եւ այլն,
2023 թվականին ես այդ ոլորտի ֆինանսավորումը նայում եմ, էլի եկելա հասելա 2018 թվականի մակարդակին, որ ուզում ենք հասկանանք ինչն է պատճառը, պատճառը է դա, որ մեզ շատ դեպքերում մեղադրում են, ասում են փողը տալիս եք, հետո քարուփ հետ առնում եք, ընկնում եք մեր հետևից, չենք ուզում, բայց մյուս կողմից մենք էլ չենք ուզում, որ չարաշահումներ լինել, այսինքն այս դիլեմաները պետք է ելնեմ ասում առաջին հերթին գնումների մասին օրենսդրության ճկունություններով մենք ապահովենք, որ մարդիկ, մենք մարդկանց ընկերությունների հետ, ընկերությունները մեզ հետ հաճույքով աշխատեն, հիմա մենք տահաճությամբ ենք աշխատում փոխադարձաբար, որովհետև բոլորը բոլորին ամեն ինչի մեջ կասկածում են, և դա պրոբլեմա, և առավել եւս եթե 1-2 տեղ էլ այդ կասկածները բանեն լնում, առարկայանում են, այդ ընդհանրապես ամբողջ դաշտը քայքայում է և ստեղծում է մի հատ այսպիսի բան մտնոլորտ, ավելի լավ ոչ մի բան անենք, քան թե որ ոչ մի բան չանենք, քան թե որևէ բան անենք, բայց էլ եմ ասում, երկու ծայրահեղություններից ոչ մեկը մեզ ձեռնտու չի, ոչ այն, որ դե լավ ինչ ուզում եք արեք, այնքան լինի մի բան անենք, ես էլ լավ չի, դե լավ ոչ մի բան չանենք, որ ոչ մի բան չլինի, այդ էլ լավ չի, բայց ես ինչքան մտածում եմ, իհարկե միակ տեղը չի, բայց անկյունակարային տեղը նաև գնումների ընթացակարգերը և պրոցեսները, երեք քննարկում ենք, ասենք մենք այնպես աբսուրդ վիճակների մեջ ենք ասում, ընդհուպ մենք ամեն ինչ պետք է վերաբերենք, պետական պաշտոնյաների գործողումների համար բանի ավիատոմսերի ձերկմերման պրոցեսը, մի պատմություն, և երեք ներկայացնում էին նաև քննարկման ժամանակ, որ մենք իրավիճակը առնում, տեսնում ենք, որ ավելի էժան և ավելի լավ տոմս կա, և կարող է մի քանի 100,000 դրամ ավել ծախսենք այդ տոմսը ձեռք բերենք, մենակ այն պատճառով, որ ընթացակարգերով սենց հերթով գնանք, մենք միջև ընթացակարգերով գնում ենք, այդ տոմսը արդեն կրկնակի թանգանում է, և այս կարգի 1000 ու մի բան կա, բայց էլ եմ ասում, նույնիսկ եթե ընդունենք այս պահի ամենաչնաշխարհիկ օրենքը գնումների մասին, ես կարծում եմ, որ գնումների մասին օրենքի վրա աշխատող, անընդհատ աշխատող բան պետք կլինի, մեխանիզմ պետք կլինի, որտեվ ամեն օր դա շուկայի հետ է, չէ՞ առնչվում, շուկայում կոնյունկտուրա է փոխվում ամեն օր, և մենք պետք է կարողանանք արձագանքել այդ փոփոխություններին։ Իհարկե մի հատ այս, քանի որ գնումներին և այլնին անդրադարձանք, նաև մի ամեն դեպս ոչ վատ լուր ունենք, լուրն էնա հիշում եք անցյալ տարի էր, երբ որ մենք ընկալման համաթվի մեջ նահանջ ունեինք, Transparency International կազմակերպության, մենք կառավարության նիստում հատուկ անդրադարձ ունեցանք, և հիմա մենք կարող ենք ասել, որ ինչպես արդարադատության նախարար ձևակերպել էր, մենք հետընթացը կանգնեցրել ենք, մի փոքր քայլ էլ առաջ ենք արել, բայց ուզում եմ ասել, Transparency International կազմակերպության զեկույցի մեջ ես հատուկ նշեցի հետևյալ տողը, չնայած նրան, որ Հայաստանը, ինչպես և տարածաշրջանի շատ այլ երկրներ դիմակայում է անվտանգության սպառնալիքներին, այն ունի բավարար ներուժ հաղթահարելու այդ դժվարությունները և կիրարկելու արդյունավետ քաղաքականություն, ավելի կառավարելի դարձնելու համար կոռուպցիոն ռիսկերը։ Սա ըստ էության այս նախադասությունը, եթե թարգմանենք, ինքը շատ օբյեկտիվ նախադասություն է իրականում։ Եթե թարգմանենք, ինչ է նշանակում այս նախադասությունը, այս նախադասությունը նշանակում է հետևյալը, որ նախորդ շրջանի մեր անվտանգային մարտահրավերներին մենք առերեսվելով, մենք այնպես կոնտեքստ ձևավորվել, լավ դե հիմա այս ամենակարևոր հարցը չի, պետք է զբաղվենք անվտանգային և այլ հարցերով, բայց նաև ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ իրավիճակների շատ կոնկրետ ճգնաժամ էինք ունենում, մենք նաև հրապարակային և աշխատանքային պայմանավորվեցինք, որ մեր ճիշտ աշխատանքը, ճիշտ արձագանքը մեր ռազմավարական օրակարգերից չշեղվել նաև շարունակել նա այդ ուղղությամբ աշխատել, և ես ձեզ ասեմ, ես 100% և աներկբայա դա, որ մեր այսօր շատ երկրներ և միջազգային կազմակերպություններ արձանագրում են մեր դիմակայունության ոչ, այսինքն մեր դիմակայունության արտասովոր դրսևորումները, և դա միայն են բանի շնորհիվ է, որ մենք նույնիսկ 2020 թվականին, նույնիսկ 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին մեր բարեփոխումների օրակարգը ոչ մի իրոպեով չի կանգնել, և այս բարեփոխումների, կատարված բարեփոխումների շնորհիվ է, որ մենք
մեր դիմակայունության մակարդակը բարձրացրել ենք եւ այս ճանապարհով պետք է գնանք եւ ես ակնկալում եմ որ պետք է արձանագրենք Իմիջալոց ասեմ ձեզ շատ է ասվում նաեւ որ 2018-ից հետո մենք շատ մեծ քայլերով հակակոռուպցիոն քաղաքականության մեջ շատ մեծ քայլերով առաջընթաց արձանագրեցինք հետո այդ առաջընթացը կամ կանգնեց կամ դանդաղեց եւ այլն բայց սրա պատճառներից մեկը արդեն ասցի ինչա բայց երկրորդն էլ է պետք հաշվի առնել որ դու ինչքան առաջընթաց մեծ առաջընթաց ես ունենում հետագա առաջընթացը ավելի դժվար է դառնում որովհետեւ Այս սկզբում միայն քաղաքական կամքի հաշվին կարելի է թռիչքանել, բայց հետո արդեն զուտ ինստիտուցիոնալ աշխատանքը պետք է արվի։ Եվ այս է պատճառը, բայց ես ես ամեն ինչը ասում եմ ընդգծելու համար, որ ինստիտուցիոնալ աշխատանքը պետք է արվի, եւ դա ոչ մի պատճառով մեր օրակարգից դուրս գալ չի կարող։ Հակակոռուպցիոն, քաղաքականության, կառավարության կամքը 2000, եթե համատությունը 2018 թվականի մայիսն է, 2018 թվականի մայիսից ի վեր ոչ մի միլիմետր չի նվազել հակառակը, ավելացել է այդ քաղաքական կամքը։ Այլ բան էլ եմ ասում, որ քաղաքական կամքի հաշվին, միայն քաղաքական կամքի հաշվին կամ առավելապես քաղաքական կամքի հաշվին կամ հիմնականում քաղաքական կամքի հաշվին Են ինչի հնարավոր էր հասնել։ Մենք գործնականում արդեն հասել ենք։ Հիմա զուտ ինստիտուցիոնալ բարեփոխումների բովանդակային աշխատանքը պետք է անենք եւ գնումների մասը ամենևին էլ երկրորդական նշանակություն չունեն։ Պես ընդպես որ մեր ուշադրությունը կրկին ցանկացա այս հարցին հրավիրել։ Համեցեք մանում այս։ Պարոն վարչապետ, եւս մի բան կուզենայի նշել, որ այս ամիս մենք հայտարարելու ենք նոր էլեկտրոնային պլատֆորմի գնման մրցույթ, որը նաև մեծապես նպաստելու է մեր մրցույթներին մասնակցողների եւ պետական հիմնարկների գործընթացային հարցերը դա դարձնելու ավելի մատչելի, թափանցիկ եւ վերլուծական կարողություններն է մեծացնելու եւ նաեւ ուրախ ենք, որ այս մրցույթին հետաքրություն ունեն մասնակցելու աշխարի ամենախոշոր տեխնոլոգիաներ վաճառող ընկերությունները եւ մենք հույս ունենք, որ ունենալու ենք բավականին լավ լուծում։ Շատ լավ, բայց ես հարգել գործընկերներ, մի խորհուրդ եւ նաեւ առաջադրանք եւ հանձնարարական կտայի, նաեւ սեփական օրինակը, սեփական օրինակից ելնելով։ Ընդհանրապես տեսեք, մենք պետք է շատ չվստահենք այն զեկույցներին, որ գալիս հասնում է մեզ։ Որովհետև ես էլ հիմա դուք ինձ եք զեկուցում, ձեզ ուրիշներն են զեկուցում, եւ նրանց էլ ուրիշն է զեկուցում։ Պետք է այդ կարևոր նախագծերը մենք պետք է գնանք եւ ինքներս անձամբ փորձարկենք։ Հիմա ասում ենք, օրինակ, լավ օնլայն հարթակ ենք ձևավորել։ Պետք է ժամանակ տրամադրենք, 2 ժամ տրամադրենք, մտնենք այդ օնլայն հարթակը եւ որպես այդ հարթակի շահառուի համար նախատեսված գործողությունները անենք։ Տենանք աշխատում է այդ հարթակը, թե ասենք ենթադրենք չի ստացվում։ Սա շատ կարևոր բան է։ Եթե այսպես չանենք, չի ստացվի ոչ մի բան։ Սա վերաբերում է գործնական մեծ դահլիճում նստած բոլոր մարդկանց։ Որտեվ զեկուցելիս ամեն ինչ լավ է։ Հիմնականում զեկույցները գալիս են, որ հիշում եք մի անգամ ես բա ի՞նչ կամ ամեն շատ լավ է, չէ, այդ շատ վատը զեկույցից առաջ մենք իմանում ենք, դրա համար զեկույցի կարիք չկա, էդ էլ միջև զեկ, էդ էլ է բանը, գոնե եթե նախապես զեկուցեն, որ իմանանք, որ սենց ռիսկ կա, որ ենթադրենք ինչ-որ ժամանակ հետո վատ առնելու, Բան ենք, բացում ենք լուրերում, իմանում ենք, որ շատ վատ է, հետո դրանից հետո շատ օպերատիվ եւ համապարփակ զեկուցում են, որ ամեն ինչ վատ է եւ այլևս ոչ մի բան փոխել հնարավոր չի։ Հենց որ բան, այն երկի տրամաբանությամբ, հիշում եք, մի անգամ մեր մի շարք գործընկերներ լինքը ուղարկել եմ, այդ հայտնի երկար, ֆրանսիական, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Հովանեսյան արդեն նշեց, որ դիմել են գերատեսչություններին գնումների հետ կապված խնդիրները ներկայացնելու համար, ես բոլոր գործընկերներին ուզում եմ խնդրել, որ ոչ միայն գնման
գործընթացը նախապատրաստելու հարցերին եւ գնման մրցույթը անցկացնելու հարցերին ուշադրություն դարձնեն, այլ նաեւ գնման ընթացքը կառավարելու հարցերին, որովհետեւ շատ հաճախ մենք խնդիրներ ունենում ենք ոչ թե այն պատճառով, որ գնման գործընթացը ճիշտ չենք լինում կազմակերպած, այլ այն պատճառով, որ մենք այդ գնման պայմանագրերը կառավարելու համապատասխան կարողություններ չենք ձևավորում։ Այսինքն պայմանագրերը ստորագրում ենք, թվում է պարտավորությունները փոխադարձաբար եւ իրավունքները սահմանված են, հետո երբ որ գործընթացը սկսում է, այդտեղ առաջանում են անորոշություններ եւ կողմերը սկսում են հարաբերություններ պարզել, ու այդ հարաբերությունները շատ թանկ են նստում եւ կատարողի համար եւ կառավարության համար։ Ես այս նշելով ուզում եմ խնդրել մեր գործընկերներին, որ երբ որ իրենց առաջարկությունները կներկայացնեն, այդ հարցերին նույնպես մեծ ուշադրություն դարձնեն։ Շատ դեպքերում մենք մարդկանց խնդիրներ ունենք, օրինակ քիչ առաջ խոսում էինք սուբվենցիոն ծրագրերի որակի մասին, մենք պարոն Սանոսյանի հետ հաճախ ենք առիթ ունեցել այս հարցի մասին խոսելու, այն մարդկային ռեսուրսը, որ անհրաժեշտ է այդքան մեծաթիվ պայմանագրեր կառավարելու համար, մենք պետք է ձևավորենք, ուժեղացնենք, որովհետև մենք հիմա արդեն բազմաթիվ քանակությամբ ոչ շատ մեծ արժեքներով պայմանագրեր ենք գործարկում, և շատ դեպքերում դրա որակը կախված է համայնքներում եղած կառավարման որակից եւ ռեսուրսների առկայությունից, որոշ դեպքերում մարզպետարաններում, որոշ դեպքերում նպատակահարմար է, որ դա իրականացվի կենտրոնացված։ Այսինքն մենք սա էլ պետք է վերանայինք, որովհետեւ այն, ինչ որ մենք ստեղծած ենք եղել ժամանակին, եւ դա շատ օբյեկտիվ է, ծավալներն այդպեսին չեն եղել, եւ գուցե այդ սահմանափակ հարմարեցված ռեսուրսները բավարար էին ընթացքը կառավարելու համար։ Իրավիճակը փոխվում, մեզ թվում է, որ մենք կարողանանք այդ սահմանափակ ռեսուրսով նոր իրավիճակում արձագանքել, հետո պարզվում է, որ մեր մեխանիզմները չեն աշխատում։ Ես դրա համար գործընկերներին խնդրում եմ, որ այս առաջարկությունների փաթեթը ձևավորելու համար այդ հարցին հատուկ ուշադրություն դարձվի և խոսենք խնդիրների մասին, որովհետև եթե մենք դրանք չբերենք հիմա քննարկման, կունենանք լավարկված գնումների մասին նոր օրենք, հետո մեխանիզմները նորից աշխատելու ընթացքում ձախողումներ կբերեն։ Համաձայն եմ, պարոն Խաչատրյան, մի խնդրանք էլ իմ կողմից, էլ իմ կարծիքով մենք ավելի շատ պրոբլեմ ունենք տորերի կազմելու հետ, քան գնումների գործընթացի կազմակերպման, որովհետև գնումների կազմակերպումը աշխարհը մոդելներ ունի, մեկը պետք ընտրենք էլեկտրոնային և կարծում եմ արդար կլինի, բայց մենք ավելի շատ բախվում ենք այն պրոբլեմի հետ, որ կարողությունները նկարագրելու գնման առարկայի շատ թույլ են, անկեղծ պետք է լինենք ու առերեսվենք այդ պրոբլեմի հետ։ Եվ դրանից գալիս է ավելի շատ է գալիս անարդարության մթնոլորտի այդ ձևավորումը, քան բուն պրոցեսը գնումների, որը իրականության մեջ պարզ մրցույթ է կամ աճուրդ, այս կամ այն ձևով, բայց մենք ուղղակի պետք է կարողանանք նենց մանրամասն և տրամաբանական նկարագրենք գնման առարկան, որպեսզի միակ հարցը մնա գինը, այլ ոչ թե արժեքը, այլ ոչ թե բազմաթիվ այլ գործոններ, որոնք մեկ էլ գնման արդյունքում իհայտ են գալիս, ու շատ դեպքերում ստացվում է, որ գնման արդյունքը պայմանավորված է ոչ թե գնով, այլ բազմաթիվ այլ հանգամանքներով, որոնք ենթադրված են եղել գնման առարկայի մեջ։ Առավել ևս, երբ որ մենք այնուամենայնիվ ուզենք թե չուզենք առարկա գնելուց պետք է գնանք ծառայություն գնելու տրամաբանությանը, իսկ եթե մենք սկսենք ծառայություններ գնել, ինչ որ շատ ավելի արդյունավետ է, այդ դեպքում նկարագրությունը գնման առարկայի ավելի բարդ է դառնում։ Դա օբյեկտիվ, ես չեմ ասում, որ դա կանխամտածված է, դա օբյեկտիվորեն աշխարհում այդ պրոցեսը բարդանում է, և ինչքան լավ մենք նկարագրենք գնման առարկան, այդքան շատ ավելի քիչ պրոբլեմներ կունենան գնումների գործընթացի արդարության և մասնակության հետ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես համաձայն եմ ձեզ հետ, ուզում եմ ասեմ, որ այս տեղեկատվական պլատֆորմը, որը մենք պետք է այս տարի փոխենք, դրա հետևանքով բավականին ավտոմատացում է տեղի ունենալու, մեծ ռեսուրսներ են ազատվելու, այսինքն մենք կարիք չենք ունենալու այդքան մարդ ունենանք, ովքեր տեխնիկական աշխատանք կանեն, և սա հնարավորություն կտա այդ ռեսուրսները ուղել, զարգացնելու տեխնիկական բնութագրերը գրելու կարողությունները, և շատ հաճախ ֆինանսների նախարարության տեսակետը եղել է այն, որ գնումների մասին օրենքում չի պրոբլեմը, այլ մեր ընթացակարգերը կազմակերպելու
կարողությունից է ամեն ինչ գալիս եւ ստեղ մենք անելիք չունենք, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է այդ իրողությունների հետ հաշվի նստելով նաեւ համակարգեր ունենանք, բնականաբար պահպանելով այն ներառականության, թափանցիկության եւ հաշվետվողականության սկզբունքները, որոնք դուք նշեցիք, պարոն վարչապետ, այստեղ ուղղակի շատ հաճախ մեր մասնավոր հատվածը բողոքում է այս գործընթացից, որտեղ իրենք համարում են, համեմատում են դա մասնավոր հատվածի գնումների հետ, որտեղ ով ինչ ուզում է իր հայեցողությամբ կարող է գնել իր բիզնեսի բանից ելնելով, այստեղ մենք ունենք շատ մեծ յուրահատկություն, որ մենք նաև հանրության առաջ որոշակի պատասխանատվություն ունենք մեր գնումները կազմակերպել համապատասխան սկզբունքները պահպանելով, որը որոշակիորեն բարդացնում եւ ավելորդ բյուրոկրատիա է ստեղծում, եւ կարծում եմ որոշ մասից հնարավոր չի լինելու խուսափել, եթե մենք ուզում ենք այս սկզբունքները ճիշտ ձևով պահպանենք, բայց իհարկե ամեն ինչ կանենք, միջազգային փորձեր ուսումնասիրենք մեր գործընկերների հետ եւ լայն ավելի հանրության հետ կքննարկենք, որպեսզի մի հատ լուրջ քայլ անենք այս ուղղությամբ առաջ այս խնդիրները կարգավորելու համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուզում եմ եզրակույցին մի կարևոր բան էլ նշեմ այդ առումով, քանի որ ԱՀԿ գրասենյակը նաև հետևում եմ գործընկերների հետ միասին այլ զեկույցներին եւս միջազգային, մի կարևոր բան ենք արձանագրել, որ ցող բոլոր հարցերը այլևս կառավարության օրակարգում են, այսինքն ռազմավարության, քաղաքականության կամ օրենքի մակարդակում դրանք բոլոր այլևս օրակարգում են, և ձեր նշած նախադասություն հենց այդ կոնտեքստում է, որ այլևս կա այդ հնարավորությունը, այդ միջավայրը ստեղծված է, մնում է մեր աշխատանքները, և եթե մեր աշխատանքները ավելի ինտենսիվացնենք, համոզված եմ հաջորդ տարի ավելի մեծ հաջողություններ կունենանք։ Շատ լավ, համեցեք, պարոն Սանոս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե պարոն Խաչատրյանի միտքը շարունակեմ ու նաև մի քանի թիվ նշեմ, տեսեք, մենք 18 թվականից ենք սկսել սուբվենցիաներ իրականացնել և առաջի տարում իրականացրել ենք 3.8 միլիարդ դրամի սուբվենցիա, որից 1.6-ը եղել է կառավարության մասնաբաժին, հետո տարեստարի ավելացել է, հասել ենք 58-ի, 3.8 միլիարդը դարձել է 58 միլիարդ, բայց մեր նախարարության պարագայում նույն 4 մարդն են զբաղվում այս խնդրով, և դա ենք խոսել պարոն Խաչատրյանի հետ, որ պետք է զուգահեռ փորձենք, բայց այնուամենայնիվ մենք 22 միլիարդ ենք նախատեսել ծախսել ենք 30.3 միլիարդ և ունենք 137% կատարողական, այսինքն բավական մեծ ծավալի պլանավորացել ավել աշխատանքի արվել։ Ես էլ եմ համաձայն, որ գնումների հետ կապված բազմաթիվ հարցեր ունենք և գործընկերների հետ պետք է աշխատենք, փոխենք, որտեղ տեսեք, մենք հիմնական շեշտը դրել ենք ցածր գնի վրա, ամենացածր գին տվող ընկերությունը դառնում է հաղթող իր բոլոր պրոբլեմներով, երբ որ որևէ ընկերություն 40% գին է իջնում, իրականում դա ոչ թե խնայողություն է կամ պետք է ուրախանալ, դա մեծ ռիսկ է։ Եվ մյուս պրոբլեմը, որ գործընկերների հետ պետք է կառավարենք, այս ընկերություններին լիցենզիա տալու և սև ցուցակ ուղարկելու գործընթացն է։ Հենց հիմա մենք ունենք ընկերություն, որին ուղարկել ենք գործընթացը սև ցուցակ, ինքը ինչ-որ դատարանադիում և այլն, մի այլ անունով արդեն մեր մոտ մրցույթի է մասնակցում, այսինքն ինքն է, գիտենք, որ ինքն է, Բաջանաղյան նով է գրել ու Մանով է գրել, բայց ինքն է, այսինքն մենք միջև իրան սև ցուցակ ենք ուղարկում, միջև դատարանում կհաղթենք, ինքը մեր այլ մրցույթին մասնակցում է այլ լիցենզիայով, այլ անունով, և մեր ընկերությունը, մեր նախարարությունը սկսում է խնդրի առաջ կանգնել, որտեղ այդ ընկերության հետ ունի արդեն վատ աշխատանքի փորձ։ Տեղհսկիչները, մենք բոլորից խոսում ենք բացի տեղհսկիչից, երբ որ այս ամեն ինչի պատասխանատուն տեղհսկիչն է, չէ՞ որ այդ մարդը եկել կամ այդ կազմակերպությունը շահել է, գումար ստացել և այս շինարարության պատասխանատուն է, մրցույթ ենք հայտարարում, ասենք 4 միլիոն դրամի դեպք ունենք, 500 հազար դրամով շահում են, 500 հազարը բավարար չի, որ մեկ տեղսկիչ գնա այդ շինարարական օբյեկտ հետ գա այդ ամբողջ ընթացքում, այսինքն ակնհայտ է, որ այդտեղ կա ինչ-որ խնդիր, որը կարգավորենք։ Այնուամենայնիվ, պարոն վարչապետ, ծավալները ինչքան էլ մեծ են, մոտավոր, եթե ես ասեմ, 100 օբյեկտից միգուցե 10-ում կամ 15-ում կա խնդիր, այսինքն չլինի տպավորություն, որ համատարած մեր օբյեկտներում ամեն ինչ վատ է,
Հսկողության հետ կապված, դուք այսօր 43 օբյեկտի մասին կարդացիք, բայց կարող է լինել 54. Մենք այդ փաթեթները ստանալուց հետո ես մարդկանց ուղարկել եմ, 11 օբյեկտ դուրս են եկել, չենք վճարել եւ դրա համար այսօր 43-ին վճարեցինք, բայց իհարկե ամենայնիվ ընդունելով, որ տարբեր օղակներում կան խնդիրներ, բայց փորձում ենք կարգավորել, շնորհակալ